Ամեն տարի Գարնանը հեռուստասերիալը արդեն բավականին երկար ժամանակ է ինչ էկրաններին է եւ շարունակում է մնալ ամենաշատ դիտվող հեռուստասերիալներից մեկը։ Չնայած նրան, որ հեռուստադիտողները պահանջում ու խնդրում են ավարտել նախագիծը, ինչպես որոշ աղբյուրներ հայտնում էին, հեռուստասերիալը պետք է ավարտվեր օգոստոս ամսին, սակայն ինչպես պարզ դարձավ, այդ տեղեկությունները սխալ էին եւ ոչ պաշտոնական։ Պաշտոնապես հայտարարվել էր դեռ ամիսներ առաջ, որ նախագիծն ունենալու է մոտավոր 130 սերիա, ինչպես Ելենա Արշակյանի մյուս նախագծերը։ Այդ դեպքում երբ է ավարտվելու ամեն տարի Գարնանը սերիալը։ Հեռուստասերիալում տեղի ունեցան որոշակի շրջադարձներ, որոնք փոխեցին հեռուստասերիալի ընթացքը։ Կարծես սյուժեն մոտենում էր իր դրամաբանական ավարտին։ Լյուսին փոխել է իր վերաբերմունքը Մարիի և Արսենի հանդեպ, անգամ Արսենին ուղղորդում է գնալ Մարիի հետևից, բայց այս ամենը իսկապես անկեղծ է, թե հերթական պլանավորված քայլերը պարզ կդառնա շուտով։ Իսկ Մարին հակառակի պես փոխել է իր վերաբերմունքը բոլորի նկատմամբ, շատերին կոպտում է եւ այլևս չի վստահում։ Հեռուստադիտողներից շատերը մեկնաբանել էին, որ չեն ցանկանա Մարիի կերպարը փոխվի, քանի որ նա միակ դրական ու անփոփոխ կերպարն էր ամեն տարի Գարնանը հեռուստասերիալում։ Վերջերս Մերի Հակոբյանը, ով մարմնավորում է Լյուսիի կերպարը, հարց ու պատասխաններ կազմակերպել իր էջում, իսկ հետևորդները պետք է հարցեր ուղեին ամեն տարի Գարնանը հեռուստասերիալի պրոդյուսեր Քաջայրին։ Հետևորդներից մեկը սպասված հարցներ ուղել, թե երբ է ավարտվելու ամեն տարի Գարնանը հեռուստասերիալը, իսկ պրոդյուսերը պատասխանել է. «Մենք ձեր տանն ենք լինելու մինչև դեկտեմբեր»։ Սա նշանակում է, որ հեռուստասերիալը չի մոտենում ավարտին, այն դեռ 4 ամիս կլինի եթերում։ Պաշտոնապես պարզ դարձավ, որ հեռուստասերիալը դեռ չի ավարտվում։ Ավելին, հեռուստադիտողները դեռ 4 ամիս հետևելու են զարգացումներին, սակայն ինչ զարգացումներ կլինեն հերոսների հետ։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը։ Արդյոք ուրախ եք, որ հեռուստասերիալը դեռ 4 ամիս եթերում է լինելու։ Նաև չմոռանաք բաժանորդագրվել առաջիկա կարևոր նորությունները բաց չթողնելու համար։ Սիրելի հետևորդներ, մենք ձեր տանն ենք լինելու մինչև դեկտեմբեր։ Քաջար, մեր հարցը, երբ են մեր սիրելի քույրիկները հաշտվելու, պատասխան։ Թող մնա գախնի։ Վերջ։ Այո։ Այստեղ կլինի պլանը, որ խոշորը հարցնում են, ինչ է սպասվում Լյուսիի կերպարին։ Չուտնի ու բանը։ Ընթացքում զարգացումներին պետք է հետևել, ժողովուրդ ջան։ Ես որ ասեմ, որ հետաքրքիր է անում։ Հավատացեք։ Ո՞նց դու ասա։ Չէ։ Սպաս։ Մեր ռեժիսորը ընթերցում է։ Գրել ես։ Տեսարանը։ Օքեյ, դե։ Կա։ Տալիս է դերասաններին խնդիր, այո։ Ստեղ տեսանո։ Մի բացահայտի խնդրումի մոնտաժը։ Ինչ է ասել։ Ինչպես եք, բավոս չենք շփվել, ես սպասիվ եմ։ Այս մի քանի օրը, որովհետև նկարահանումների եմ շատ խիտ գրաֆիկով և ժամանակ չեմ ունենում, բայց այսօր, օյ, բայց այսօր մեզ շատ հետաքրքիր օր է սպասվում։ Դուք գիտեք, որ շուտով լինելու է Սևազգեստ Տկանայք նոր ֆիլմի պրեմիերան, հա, սեպտեմբերի 16-ից լինելու է մեծ էկրանին, և մենք այսօր գնելու ենք Ներսարի, Ներսեսի մոտ հաղորդման։ Այնպես որ մնացեք ինձ հետ, հետաքրքիր վիդեոներ կտեղադրեմ։ Երկար են քնել։